Պարոն Դավթյան, եթե Իրան-Ամերիկա-իսրայելական հակամարտությունը վերաճի էներգետիկ ենթակառուցվածքների փոխադարձ թիրախավորման եւ Հորմուզի նեղուցի երկարատև փակման, ինչպիսի միջնաժամկետ եւ երկարաժամկետ էներգետիկ ու տնտեսական հետևանքներ կարող է առաջանալ Հայաստանի համար, հաշվի առնելով գազ, էլեկտրաէներգիայի դիմաց գործարքը։ Փոխադարձ հարվածները արդեն իսկ հասցվում են, մենք տեսնում ենք, թե ինչպես Իսրայել-ամերիկյան կոալիցիան ռմբակոծում է Իրանի մի շարք կրիտիկական, այդ թվում նաև էներգետիկ ենթակառուցվածքներ, դրան զուգահեռ Իրանը երեկվանից արդեն սկսել է թիրախավորել Մերձավոր Արևելքի նավթագազային կոմպլեքսները Սաուդյան Արաբիայում, Քուվեյթում եւ այլն։ Սա բնականաբար խալխլում է միջազգային էներգետիկ շուկան, փաստացի մոտեցնելով միջազգային էներգետիկ ճգնաժամի հեռանկարը, եւ որպես դրա վառապացույց մենք կարող ենք դիտարկել այն գների կտրուկ աճը եւ նավթի եւ գազի շուկաներում, որոնք երեկվանից մենք նկատում ենք։ Այս վայրդրությամբ նավթի գինը արդեն գերազանցել է $80 միջազգային բորսաներում։ Ինչ վերաբերում է գազին, ապա երեկվա դրությամբ եվրոպական հաբերում, օրինակ նիդերլանդական հաբում այս ամենի արդյունքում գազի գինը բարձրացել է 25%-ով եւ այս միտումը շարունակական է, ակնհայտ է, որ շարունակական է։ Մենք կարող ենք կանխատեսել, որ եթե էսկալացիայի դինամիկան պահպանվի, ապա առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում նավթի գինը կարող է հասնել մինչև $100 բարելի դիմաց։ Հիմա գանք Հայաստան։ Տեսեք, սա միջազգային պատկեր է, հա։ Հայաստանի առաձեռնով ինչ կարող ենք ասել, ինչ կարող ենք այստեղ առանձնացնել։ Իհարկե նավթի գները ուղիղ ազդեցություն Հայաստանի տնտեսության վրա չեն կարող ունենալ մի պարզ պատճառով, որովհետև Հայաստանը չունի նավթավերամշակման համալիր։ Մենք ներկրում ենք պատրաստի նավթամթերք, այստեղ իհարկե միջնաժամկետ կտրվածքում եւս կարող են որոշակի գնային աճ լինել, բայց մենք գիտենք, որ նավթամթերքի վերջնական շուկայական գնի կառուցվածքում նավթի գինը այնպես չէ որ առողջի բաժին է զբաղեցնում, այնտեղ հիմնականում ակցիզային հարկեր են եւ այլն եւ այլն։ Ամենամեծ խնդիրը, որ մենք այստեղ կարող ենք ունենալ, դա իհարկե հայ-իրանական էներգետիկ փոխգործակցության ոլորտում է գտնվում։ Մասնավորապես մենք տեսնում ենք, որ ստեղծված իրավիճակում Իրանը ստիպված է եւ վստահաբար առաջիկայում այդ միտումը էլ ավելի կխորանա կրճատել գազի արդյունահանումը, հետեւաբար նաեւ մատակարարումները։ Իհարկե, Իրան-Հայաստան գազամուղը մենք օգտագործում ենք դրա ընդհանրապես մի փոքր, հա, այսպես ոչ ամբողջությամբ ենք օգտագործում դրա թողունակությունը։ Եթե դրա թողունակությունը կազմում է 2.3 միլիարդ խորանարդ մետր, մենք լավագույն դեպքում տարեկան ներկրում ենք 300-350 միլիոն խորանարդ մետր բնական գազ։ Բայց շատ ճիշտ նշեցիք, որ այդ ներկրումը իրականացվում է վարտերային փոխգործակցության շրջանակներում, մասնավորապես էլեկտրաէներգիա գազի դիմաց, եւ այստեղ մենք կարող ենք բախվել արտահանման խնդիրների հետ։ Ինչու՞, որովհետեւ եթե ներկրումը իրանական գազամուղով կտրուկ կրճատվի, ապա սա կնշանակի, որ Հայաստանից էլեկտրաէներգիայի արտահանումը եւս կկրճատվի, իսկ սա Հայաստանի համար, Հայաստանի էլեկտրաէներգետիկ համակարգի համար առանցքային ուղղություններից է, ամենաառանցքային ուղղությունը, տարեկան մենք Իրան ենք արտահանում մինչև 1 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա, սա բավականին լուրջ թիվ է Հայաստանի էլեկտրաէներգետիկ համակարգի։ Եվ եթե մենք այս ստեղծված իրավիճակում կորցնում ենք, կամ էապես նվազեցնում ենք էլեկտրաէներգիա արտահանումը դեպի Իրան, ապա չեմ բացառում, որ առաջիկայում մենք անգամ հետ էսկալացիոն փուլում գուցե էապես կկորցնենք մեր դիրքերը Իրանի էլեկտրաէներգետիկ շուկայում։ Այսինքն այս ռիսկը առավել քան հստակ է։ Մյուս կողմից մի բան էլ մենք պետք է այստեղ շատ հստակ հասկանանք, որ Իրանի եւ Հայաստանի էլեկտրաէներգետիկ համակարգերը սինխրոնիզացված են եւ այն վթարները, որոնք կարող են տեղի ունենալ այս էսկալացիայի պայմաններում Իրանի էլեկտրաէներգետիկ համակարգում, դրանք կարող են ավտոմատ կերպով արտահայտվել նաեւ Հայաստանի էլեկտրաէներգետիկ համակարգի անվտանգության վրա։ Ինչպես դա եղավ օրինակ 2019 թվականին, երբ Իրանի համակարգում վթար էր եւ քանի որ այդ ընթացքում, հա, վթարի ընթացքում Հայաստանի եւ Իրանի միջև էլեկտրաէներգիայի փոխադարձ հոսք էր իրականացվում, Հայաստանի էլեկտրաէներգետիկ համակարգը եւս հայտնվեց վթարի պայմաններում եւ Երևանում ժամեր շարունակ էլեկտրաէներգիա չկար 19 թվականի ամռան մասին եմ ասում։ Այսինքն այս ռիսկերը իհարկե մենք պետք է հաշվի առնենք եւ պատրաստենք որոշակի սթրես սցենարներ, ճգնաժամային սցենարներ դրանց հակազդելու համար, այդ ռիսկերի մինիմիզացնելու համար։